Երբ Չոյ Սիրուշոն գտնվում է հղիության վերջին ամսում, շուտով կծնվի նրա դուստրը։ Նա ֆոտոշարք է ներկայացրել, որտեղ կրում է Պրեգոմեշի զարդերը։ Հատկանշական է, որ Սիրուշոն իր Պրեգոմեշի Instagram-ի էջում հրապարակած լուսանկարից մեկում հետևյալ գրառումն է կատարել. «Յուրաքանչյուր կին մի նոր սկիզբ է, մենք ներքուստ բավականին ուժեղ ենք ստեղծելու, պաշտպանելու, կռվելու»։ Հավելենք, որ Սիրուշոն և Լևոն ունեն երկու որդի՝ Ռոբերտն ու Միքայելը։ Վերջերս Սիրուշոն անկեղծ գրառում էր անել, նշելով, որ ստիպված է ծննդաբերել այլ երկրում, սակայն իր երեխաները բոլորն էլ ՀՀ քաղաքացիներ են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։